ՔԲ վարչությունը, ինչպես գիտեք, ավարտել է պատգամավորության թեկնածուների հայտերի հավաքագրումը եւ անցած շաբաթվանից քաստինգ է իրականացնում։ Կանչում են, հարցեր տալիս, անկետաներ ուսումնասիրում։ Նախընտրական ցուցակում ընդգրկվելու հայտ ներկայացրած 380 թեկնածուների մի մասն արդեն անցել է 20 հոգանոց վարչության խավարանով։ Տեղեկացանք, որ արդեն մի քանիսին կտրել են քննությունից։ Հարցաքննությունից հետո վարչության անդամները քվեարկում են ընդգրկել թեկնածուին ցուցակում, որ ներկայացվի ՔՊ համաժողովին, թե ոչ։ Մեզ ասացին, որ դուրս է մնացել շիշ բռնող մականունով Հայկ Սարգսյանը, որի անունը կապվում է քրեական ենթամշակույթ գրողների եւ աղմկոտ պատմությունների, մասնավորապես հայտնի հեղինակություն Չաղ Ռուստամի հետ։ Ասում են, վարչությունից ընդամենը 3 հոգի է կողմ եղել, որ նրա անունը ընդգրկվի ցուցակում, մյուսները մերժել են։ Մյուս մերժվածը գյումրեցի Կարեն Սարուխանյանն է, որին անցած տարի Փաշինյանն ուղարկել էր նարկոտիկի թեստ հանձնելու։ Օրեր առաջ մենք փորձեցինք Կարեն Սարուխանյանի հետ զրուցել վարչության քաստինգից, սակայն նա կտրականապես հրաժարվեց որևէ բան ասել։ Պարզվում է, ՀՀ նախագահի պաշտոնը զբաղեցնող Վահագն Խաչատուրյանը, որի ղեկավարած կառույցի վրա բյուջեից տարեկան 2-ից 3 միլիարդ դրամ գումար է ծախսվում, աշխատավարձ, շենքի պահպանություն, վարորդ, աշխատակիցներ, ճամփորդություններ, կամ ոչինչ չի անում, կամ էլ անում է ի վնաս ՀՀ-ին։ Մի քանի օր առաջ նա մասնակցում էր Թուրքմենստանի մշտական չեզոքության 30-ամյակի նվիրված միջոցառմանը, որի ընթացքում նաև ելույթ է ունեցել խաղաղություն եւ վստահություն, միասնության նպատակ, հանուն կայուն ապագայի խորագրով նիստին։ Սակայն որոշել է, որ այս նախկին խորհրդային հանրապետությունում, որտեղ ռուսերենն է ընդունված որպես հաղորդակցության միջոց եւ բոլորը շփվել են ռուսերենով, ելույթ ունենա անգլերենով, մի կերպ թղթից կմկմալով կարդալով ելույթը։ Սա աննկատ չի մնացել։ Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը հայտարարել է, որ Աշխաբադի միջազգային համաժողովում ԱՊՀ երկրների պատվիրակությունների ղեկավարների մեծ մասը հաղորդակցվում էր ռուսաց լեզվով, բացառությամբ Վրաստանի եւ Հայաստանի նախագահների, եւ դա դիտարկվել է որպես ՀՀ իշխանության հակառուսական վարքագծի եւս մի ցուցադրություն։ Պարզ է, որ այս մարդը մոռացել է, որ ինքը ՀՀ նախագահն է եւ իրեն պահում է որպես Փաշինյանի մոտ աշխատող մի շարքային ուսապարկ։ Իշխող թիմում նախատոնական հավաքի են պատրաստվում։ Դեկտեմբերի 27-ին ԱԺ քաղաքապայմանագրի ֆրակցիան կառավարության կուսակցական անդամները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, ինչպես նաև ԿՊԱ-ական թիմ ներկայացուցիչները հավաքվելու են Արտաշատում։ Նախնական որոշմամբ հավաքի վայր է ընտրվել Արտաշատի ճանապարհին վերջերս բացված Ադանա ռեստորանը։ Իսկ թե ինչ բնույթ կունենա հավաքը, կլինի միայն տարեվերջյան քեֆ ուրախություն, թե նաև քաղաքական ժողով, այս պահին հայտնի չէ։ Թեպետ իշխանականները չեն բացառում, որ երկուսը մեկում արվի։ Չէ՞ որ քաղաքական ժողովների ժամանակ քննարկում են տվյալ պահին ակտուալ հարցեր, ինչն անգամ տոնական հավաքներին հնարավոր չի լինում շրջանցել։